Ժողովրդական ճարտարապետը երբեք իրեն նկարիչ չի համարել, թեև նկարել է ողջ կյանքում, սեփական հուշամատյանում թողնելով տասնյակ արժեքավոր գծանկարներ, գրաֆիկական աշխատանքներ, ավելի վաղ դեռ ուսանողական տարիներին արված գեղանկարներ։ Մտերիմները հիշում են խիստ պահանջ կոտեր իր նկատմամբ, ընկերներին նոր աշխատանք ցույց տալիս երկար ծանրութ է վերանում, շարքի մեջ ընտրում մեկ կամ երկու էսքիզ։ Դուստրերը այս ցուցադրությունը համադրելիս նույն սրդողանքով են մոտեցել, արել այնպես, ինչպես վարպետը կընտրեր։ Ինքը երբեք իրեն չի համարել նկարիչ, նկարել է ուղղակի հաճույքի համար, և բազմիցս ասում էր, որ նկարչությունը համարում եմ համար առաջին արվեստ։ 1964 թվականին Ջիմ Թորոսյանին բախտ է վիճակվել շուրջ մեկ տարի ապրել Իտալիայում։ Այդ շրջանը շատ մեծ ներգործություն է ունեցել արվեստագետի մասնագիտական ձևավորման հարցում։ Մինչև կյանքի վերջ անընդհատ հիշում էր Իտալիան, և այն իր կյանքում առանձնահատուկ տեղ էր զբաղեցնում։ Մկրտիչ Մինասյանը նկատում է, որ այդ թվերին նա իր հետ բերել էր նաև Իտալիայի մթնոլորտը սեղմ գծային շտրիխներով։ Սարգիս Մուրադյան պատկերասրահի տնօրեն Զարուհի Մուրադյանն ուրախությամբ փաստեց, որ այս տարի պատկերասրահում բացվող 4-րդ ցուցահանդեսն է։ Ամիսներ առաջ նա մտահղացել էր հայ ճարտարապետների գեղանկարչական աշխատանքների համահավաք ցուցահանդես բացել։ Այսօր առիթ է հանդիսացել Ջիմ Թորոսյան գեղանկարչի անհատական ցուցահանդեսը բացել Սարգիս Մուրադյանի հարկի տակ։ Հայրիկս և Ջիմ Թորոսյանը երկար տարիների շատ ջերմ ընկերներ էին, և ես պատիվ եմ համարում այսպիսի վարպետներին ցուցադրել իմ մոտ։ Ինչպես ինքն ուներ բարձր պահվածք, այնպես էլ իր նկարչությունն է։ Այս նկարչության մեջ ճարտարապետություն կա, և ճարտարապետության մեջ նկարչություն։ Իր ժամանակակցի մասին խորհրդացում է նկարիչ Էդվան Այվազյանը։ Երևանի Գեղարվեստի ակադեմիայի ռեկտոր Արամիս Աբեկյանը պատմեց ճարտարապետի հետ ունեցած բարեկամության, նրա ակադեմիական տարած պաշտոնական և ոչ պաշտոնական այցելությունների մասին։ Իսաբեկյանը ցանկություն հայտնեց նմանատիպ մի ցուցադրություն էլ կազմակերպել Գեղարվեստի ակադեմիայում, որտեղ երկու օր առաջ բացվել է Ջիմ Թորոսյանի մեկ այլ ժամանակակցի, Գրիգոր Աղասյանի 90-ամյակին նվիրված ցուցահանդեսը։ Լիաննա Չիչակյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։